Սարդյանի ծորագիրը կարծեմ ամեն ինչի մասին խոսում է։ Սեպտեմբերի 25-ին Երևան քաղաքի հարևանությամբ գտնվող Պրոշան թաղամասում տեղի ունեցավ Արցախի պատերազմներում մահացած հերոսների հուշակոթողի վերաբացման արարողությունը։ Տարիներ առաջ տեղադրված Արցախի հերոսների հուշարձանին ավելացվել են ծակումով ջավախքից հերոսների անունները։ Հուշակոթողի հեղինակը եւ հովանավորն է արմատներով ախալքալակի կողքյուղից բարերար Վաչագան Բասենցյանը։ Թվականին առաջի պատերազմի ժամանակ մեր 54 նահատակներին հուշարձանը ծնվեց։ Պարզես ճիշտ ասած խիճը հանգստացա, որտեղ դերեխեքը իրանց համար պատկերացնում է 20 տարի ոչ մի տեղ, ոչ մի խոսք, ոչ բան ասած չէր։ Իսկ ծնվելուց հետո հուշարձանը այս վայրը դարձավ ուխտատեղի։ Յուրաքանչյուր ջավախցի, յուրաքանչյուր հարևաններ գնալուց բանից, խճուխուց կանգնում են, մոմերը վառում են, պսակներ բերում տեղադրում ու իրանց խոնարհում կանում են, խոնարհում գնում են։ Պարզապես ճիշտ ասած այդ ժամանակներ ինձ ոնց ասում հանգստացել էր իմ խիճը։ Իսկ երբ երկրորդ պատերազմը սկսվեց, ես պարզապես իմ տեղը չգտա, մինչև վերապացում չկատարեց այսօր, որովհետև դե պատկերացեք 84 նահատակված մեր սեր երիտասարդները, տեսեք 18 տարեկանից սկսած էս երեխաները կամավոր գնացել կրվել են ու մեր երկրի համար, մեր ժողովրդի համար, ու գիշեր ցերեկ քուն չկար, գիշեր ցերեկ այդ մտածումները դրվում են ոնց անի, ճիշտ ասած ուզում է այնտեղ պատ տեղադրել ու հետո լասի չէ, ստե ճիշտ կլնի, որովհետև աղբյուրը բուլբուլակը մի տեղում է, խմելիս պիտի խոնարհվենք այս զավակներին։ Հիմա ճիշտ ասած խորհուրդ եմ տալիս ես ինձ, որ իրոք այսօր արդեն իմ խիճը հանգստացավ, որ այս ես հրաշալի երեխեքին այսօր մենք իրանց հիշատակեցինք, ու այս վերապացումը կարծես մեզ հուշեցրեց, մենք ապրում ենք իրանց համար։ Հուշակոթողի վերաբացման արարողությունը ավարտվեց հայրենասիրական երաժշտական համարներով։ Ջանի մտավ ասի